Վրաստանը գտնվում է քաղաքական փակուղում, ինչը մտահոգիչ է Եվրամիության համար, այս մասին Թբիլիսիում հայտարարել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի ներկայացուցիչ Քրիստիան Դանիելսոնը։ Դիվանագետը Վրաստանը գործուղվել միջնորդելու իշխանությունների եւ ընդդիմության միջև քաղաքական երկխոսությունը։ Վրաստանում ներքաղաքական իրավիճակը կտրուկ սրվել է խորհրդարանական ընտրություններից հետո, ընդդիմադիրները 5-րդ ամիսն է բոյկոտում են օրենսդիրման նիստերը, պահանջելով նոր արդար ընտրություններ։ Ճգնաժամն էլ ավելի է սրվել ընդդիմադիր առաջնորդ Նիկամելեի կալանավորման պատճառով։ Ռուսաստանը, Թուրքիան և Քաթարը Սիրիայի հակամարտության կարգավորման հարցով նոր բանակցային գործընթաց են նախաձեռնել, այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Չավուշօղլուն, Սերգեյ Լավրովը և Մուհամեդ բին Աբդել Ռահմոն Ալթանին համակարծիք են Սիրիայի հակամարտությունը չունի ռազմական լուծում և իրենք մտադիր են նպաստելու այդ երկրում քաղաքական գործընթացների առաջ մղմանը, ՄԱԿ-ի հետ փոխգործակցության պասվում է երակողմ հայտարարությունում։ 10 տարի շարունակվող սիրական պատերազմում, որի հետևանքով սպանվել է շուրջ 400,000 մարդ, տեղահանվել ավելի քան 12 միլիոնը, Թուրքիան, Ռուսաստանը և Քաթարը աջակցում են հակամարտության տարբեր կողմերի։ Ռուսաստանյան պատվաստանյութի ձեռքբերման հարցով ծագած սկանդալի ֆոնին հրաժարական է տվել Սլովակիայի առողջապահության նախարար Մարեկ Կրայչին։ Սլովակիայում ներքաղաքական իրավիճակը սրվել է, երբ վարչապետը առանց իշխող կոալիցիայի համաձայնությունը ստանալու Ռուսաստանի հետ պայմանագիր է կնքել Սպուտնիկ V ձեռքբերելու նպատակով։ Այս իրադարձությունը կոշտարձագանք է հարուցել երկրում։ Նախագահ Զուզաննա Չապուտովան անընդունելի է համարել հեճուկս Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ երկրի կառավարության կամքի առանց Եվրամիության միությունում դեղամիջոցի գրանցման ռուսական պատվաստանյութ գնելը։ Կորոնավիրուսի դեմ ռուսական պատվաստանյութի ձեռքբերման հարցով ներքաղաքական սկանդալ է ծագել նաև Սլովակիայի սահմանակից Չեխիայում, որտեղ իշխանության մի մասը պնդում է, որ դեղամիջոցը պետք է ձեռքբերվի, մինչև Եվրամիության կողմից հաստատվելը մի մասն էլ անթույլատրելի է համարում ներկրումն առանց Բրյուսելի հավանության։ Our fellow Americans. Right now, the COVID-19 vaccines are available to millions of Americans. And soon, they will be available to everyone. Միացյալ Նահանգների նախկին 4 նախագահներ՝ Ջիմի Քարթերը, Բիլ Քլինթոնը, Ջորջ Բուշ կրտսերը, Բարակ Օբաման իրենց տիկնանց հետ նկարահանվել են կորոնավիրուսի դեմ պատվաստման կոչով սոցիալական գովազդում։ Միացյալ Նահանգների բնակչություն նարակ տեմպերով պատվաստվում է Մոդեռնայի և Pfizer BioNTech-ի տեղամիջոցներով։ Ըստ պաշտոնական տվյալների, մինչ օրս արդեն պատվաստվել է երկրի բնակչության շուրջ 10%-ը։ Նախագահ Բայդենը հայտարարել է, որ մինչև մայիս յուրաքանչյուր ամերիկացի հնարավոր որություն կունենա COVID-19-ի դեմ պատվաստվել։ Միացյալ Նահանգները կորոնավիրուսի համաճարակից ամենաշատը տուժած երկրներից է, որտեղ վարակվել է շուրջ 30 միլիոն, մահացել մոտ 550,000 մարդ։ Right now the COVID-19 vaccines are available to millions of Americans and soon they will be available to everyone.